Աստծո շնորհն ու խաղաղությունը թող իջնի ամեն մեկիս վրա եւ իսկապես հրաշալի առիթ ունենք այստեղ ամեն մեկս Աստծո խոսքի պատգամը լսելու եւ առնելու այն։ Լսեցինք, որ մեծ հանձնարարականը եղավ աշակերտներին Հիսուս Քրիստոսի բերանով խոսքով, որ գնացեք եւ բոլոր ազգերի մեջ աշակերտեցեք։ Եվ իսկապես ուրախալի է տեսնել, որ այս շղթան, որ սկսվել է դեռևս 2000 տարի առաջ, այն շարունակվում է այսօր, եւ իսկապես մեծ ուրախություն է տեսնել եւ լսել, որ մի քանի շաբաթներ առաջ հայտարարվեց նաեւ մեր եկեղեցում եղած աշակերտական խմբերի մասին, որ նրանք շարունակում են հաղթահարել եւ առաջ շարժվել։ Եվ իսկապես սիրելիներ, ճամբարում, եկեղեցում տեսնում ենք, որ շատ հովիվներ, հոգևոր առաջնորդներ, հասուն կայացած ինչ-որ ժամանակ եղել են եկեղեցու մանուկները, եկեղեցու պատանիները, աշակերտած խմբի անդամներ եւ իսկապես յուրաքանչյուր քրիստոնյա կանչված է ապրելու աշակերտության կյանքով եւ այն եկեղեցու առաքելության ու ծառայության անբաժանելի մաս է կազմում։ Եվ սիրելիներ, եթե եկեղեցին չկիրառի ճշմարիտ աշակերտությունը, ապա անկումը անխուսափելի է։ Մարդիկ տարբեր շարժառիթներով հետևում են Հիսուսին, կամ դառնում են նրա աշակերտը, կամ ոչ։ Եվ այսպիսի մի պատկեր կա Ղուկասի ավետարան 14-րդ գլխի մեջ, որտեղ Հիսուսին ժողովուրդներ էին հետևում։ Գրված է. Եվ շատ մեծ բազմություն էր գնում նրա հետ, եւ նա ետ դարձավ ու նրանց ասաց. Ուշադրություն դարձնենք, որ Հիսուսին հետևում էին տարբեր շարժառիթներով։ Մտնելով այս պատկերի մեջ մենք գիտենք, որ Հիսուսը բազմապիսի հրաշքներ էր գործում։ Նա կերակրում էր սովածներին, 5000-ի կերակրումը եղել էր այս դրվագից առաջ, եւ մարդիկ շահագրգռված էին հետևելու Հիսուսին։ Եվ մարդիկ Հիսուսին հետևում էին, որպեսզի առնեն նրանից ինչ-որ բան։ Եվ տեսեք, թե ինչ է շրջվելով Հիսուս ասում նրանց, որ հավանաբար ցնցում է բոլորին եւ նաեւ կարող է ցնցել մեզ։ Նա ասաց. Եթե մեկը ինձ մոտ գա եւ չատի իր հորը եւ մորը, մեկ այլ թարգմանությունների մեջ ասում է, եթե մեկը ինձ մոտ գա, բայց չհրաժարվի իր հորից ու մորից, կնոջից, որդիներից, եղբայրներից եւ քույրերից, ինչպես նաեւ չուրանա իր կյանքը, չի կարող իմ աշակերտը լինել։ Եվ ով իր խաչը չի վերցնում ու իմ հետևից գա, չի կարող ինձ աշակերտ լինել։ Մեծ հակասություն է առաջանում ինքներս մեր մեջ, բախում այն պատվիրանների մեջ, որ նախորոք Հիսուսից լսել էինք, երբ որ նա ասում է. «Պատվիր քո հորն ու մորը», կամ «Սիրիր քո ընկերոջը քո անձի պես», «Սիրիր քո մերձավորին», «Սիրիր քո թշնամուն», եւ հանկարծ տեսնում ենք, որ ասում է, եթե մեկը չատի իր հորն ու մորը կամ չհրաժարվի իր ընտանիքի անդամներից։ Ընդհանրապես ընտանեկան ինստիտուտը նույնպես Հիսուսի Աստծո կողմից հաստատված է եւ ընտանիքի մեջ նույնպես սերը գերակայում է։ Պարզապես կարդալով այս հատվածը ավելի խորը գնալով հասկանում ենք մի բան, որ Աստված ինքը իրեն չի հակասում եւ իր խոսքը հաստատ է։ Ուրեմն այստեղ խոսքը գնում է այն մասին, որ Աստծո հանդեպ ունեցած սերը այնքան ավելի մեծ պետք է լինի, որ մյուսների հանդեպ ունեցած սերը ատելի թվա, բայց ոչ թե որ ատում ենք, հակառակը հոգ ենք տանում մեր ընտանիքներին։ Առավել եւս խոսքն ասում է, որ եթե մեկը իր ընտանիքին հոգ չի տանում, անհավատից էլ չար է։ Սիրելիներ, ում մենք ամենաշատն ենք սիրում, ամենաշատն ենք փորձում նրան հաճեցնել, նրա կամքը կատարել եւ նրան դուր գալ։ Եվ ամեն ինչի պատրաստ ենք հանուն նրա։ Եվ գիտակցելով, որ ընտանիքը նույնպես, մեր շուրջը եղած մարդիկ, ովքեր որ մեզ սեր են տալիս եւ ում մենք սիրում ենք, սա նույնպես Աստծո պարգևն է։ Նրանք նույնպես
Աստծո կողմից ստեղծված եւ արարված են։ Եվ այստեղ է գաղտնիքը, որ մեր սրտի արժեհամակարգի մեջ մենք ամենաբարձր տեղը ում ենք տալիս՝ Տիրոջը, թե մեր շուրջիններին։ Այս է հարցը։ Եվ այս աշակերտությունը ունի գին։ Նա ասում է, որ այն ամենի միջով, որ ես անցա, այլ բառերով եմ ասում, դուք էլ կանցնեք։ Նա գիտեր, որ գնում է խաչի մահվան։ Նա դեռ չէր խաչվել։ Դրա համար էլ ասեց. վերցնելու իր խաչը եւ հետևելու ինձ, որին շուտով մենք կարադառնանք։ Ընդհանրապես ով է աշակերտը։ Հիսուսի աշակերտը այլ է, աշխարհական իմաստով աշակերտը այլ է։ Ընդհանրապես աշակերտը ձգտում է եւ սովորում է իր ուսուցչի վարդապետությունը, ուսմունքը։ Այն ամենը, ինչ սովորեցնում է իր ուսուցիչը։ Հիսուսի աշակերտը նա է, ով սովորում է Հիսուսից ամեն ինչ, ինչ որ նա սովորեցնում է, եւ նաեւ դառնում է այնպիսին, ինչպիսին, որ Հիսուս Քրիստոսն է։ Ինչու, որովհետև Մատթեոս 10:25 համարի մեջ Հիսուսը հետևյալն է ասում. աշակերտին բավական է, որ իր ուսուցչի նման լինի, իսկ ծառային իր տիրոջ նման։ Ինչպիսին է նա։ Ինչպիսին է Հիսուս։ Գոնե գիտենք, որ նա ասեց. ինձ նման եղեք, որ հեզ եմ եւ սրտով խոնար։ Այն ամենը, ինչ Հիսուս պատվիրում է կամ ասում է, որ մեզ պիտի անենք կամ այլ բառերով ասած պահանջում է, մենք իր կյանքի մեջ այդ ամենը տեսնում ենք, սիրելիներ։ Նա ինքը, ինչպես Եփեսացիներին ուղված թղթի մեջ է ասում, Աստծուն հավասար լինելը հափշտակություն չհամարեց, այլ իր անձը խոնարեցրեց այնչափ, որ մարդկային մարմին հագավ։ Եվ երբ որ աշակերտների մեջ հակառակություններ կար, թե ով է իրենցից առաջինը, նա ինքը լինելով առաջին, ինքը լինելով Աստվածությունը, խոնարհվեց, կռացավ այնչափ, որ աշակերտների կներեք արտահայտությանս համար կեղտոտ ոտքերը լվաց։ Սովորեցնելով, թե ով է իրական առաջնորդը։ Եվ երբ որ խոսում ենք առաջնորդության մասին, Հիսուս ասում է չի կարող իմ աշակերտս լինել։ Ուշադրություն դարձնենք, սիրելիներ, չասած չի կարող հոգևոր առաջնորդ լինել մի շարք կոչումներով, օրինակ պատվելի կամ վերապատվելի կամ տասնապետ, այլ աշակերտս լինել։ Ինչու, որովհետև երբ որ հոգևոր առաջնորդությունը կատարվում է առանց իսկությունը աշակերտ լինելու, երբ որ մարդը դադարում է այլևս աշակերտ լինելուց, նա այլևս դադարում է Սուրբ Հոգու համար հասանելի լինելու, այդ կոչման մեջ հավատարիմ մնալու եւ մյուսներին աշակերտելու եւ դեպի Տերը առաջնորդելու։ Կան հատկանիշներ, որ այս հատվածից մենք կարող ենք վերցնել մեզ համար, եւ այդ հատկանիշները հետեւյալն են, պահանջները հետեւյալն են, սիրելիներ, որ առաջին հերթին դա ճիշտ շարժառիթն է, ինչպես խոսեցինք, բազմություն էր նրան հետևում, բայց երբ որ ժամը վրա հասավ, որ Հիսուս տառապում էր, նրա կողքին մի քանի մարդ էր։ Շարժառիթները Տիրոջը հետևելու շատ կարևոր է։ Այո, մեր հայրն է, խնդրում ենք, առնում ենք նրանից, ստանալը նույնպես, իսկ ինչ կասեք տալու մասին, կամ ինչ կասեք մեր ինքնությունը փոխելու մասին։ Տեսեք, հավատարմությունը եւ լիակատար հնազանդությունը նրան հետևելու մեջ շատ առանցքային է մեզ համար։ Ոչ ոք չեր ուզենա իր սիրելին իրեն անհավատարիմ լինի, ոչ ոք։ Եվ հնազանդությունը շատ կարևոր է ասելու, որ ընդունում եմ Տեր քո կամքը իմ կյանքի մեջ, թող քո կամքը լինի։ Ընդհանրապես դժվար է հնազանդվել մի բան, ինչը հակառակ է մեր ներքին ցանկությանը։ Հեշտ է հնազանդվել մի բանի, ինչը մեզ շատ դուր է գալիս։ Դժվար է հնազանդվել մի բանի, ինչը մեզ դուր չի գալիս, բայց քանի որ ասողը Տերն է, եւ ես գիտեմ, որ Աստծո կամքը բարին, հաճելին ու կատարյալն է, սա մղում է մեզ կատարյալ հնազանդության։ Հաջորդ բանը դա իրար հանդեպ սեր ունենալն է։ Ինչու, որովհետեւ Հովանու ավետարան 13-րդ գլխի մեջ Հիսուս ասաց. Ինչպես ես ձեզ սիրեցի, այնպես էլ դուք սիրեք իրար։ Եվ սրանով
կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Եվ դեռ առաջին դարի մեջ, առաջին դարի եկեղեցու մեջ հռոմեական մեծամեծներից մեկը խոսում եւ ասում էր. այս քրիստոնյաները իսկապես Հիսուսի աշակերտներն են եւ իսկապես նրանց սերը միմյանց հանդեպ շատ մեծ է, ինչու, որովհետեւ անգամ պատրաստ են իրար համար իրենց կյանքը զոհելու։ Ինչպես ես ձեզ սիրեցի, ինչպես նա մեզ սիրեց, ճիշտ այդպես նա իր կյանքը զոհեց մեր համար։ Այն էլ ինչպիսի մահով, խաչի անարգ մահով, սարսափելի մահով։ Եվ նրա սերը այնքան գերակա էր, որ անգամ այդ ցավերի մեջ խաչի վրայից բացականչեց, ասեց. Տեր, ներիր սրանց, չգիտեն թե ինչ են անում։ Սա սիրո բարձրագույն եւ գերակա օրինակն է, սիրելիներ։ Հաջորդը դա ապրելակերպի փոփոխությունն է։ Եթե մենք դառնում ենք այնպիսին, ինչպիսին Հիսուս Քրիստոսն է, սա մարտահրավեր է մեզ համար, որ մենք հաղթահարենք մեր ներքին այն բոլոր բախումները, որ մեր հին բնությունը, մարդկային էությունը նորից աղմուկ է բարձրացնում մեր մեջ։ Չնայած որ մենք արդեն իսկ մեր անձը տվել ենք Տիրոջը, նվիրվելու նրան կատարելապես, այս բախումը լինում է։ Եվ մեր կյանքի պտուղն է, որ որոշում է ինչքանով է մեր ապրելակերպը փոխված։ Խոսքերը միայն բավարար չեն, գործն է կարևոր, որովհետև Տերն ասեց, ոչ միայն լսողներ, այլ նաև այդ խոսքը կատարողներ եղեք։ Սա նշանակում է սուրբ եւ մաքուր կյանք վարել, սիրել Աստծուն ամբողջ հոգով, ամբողջ մտքով եւ ամբողջ զորությամբ։ Բայց հարկ է նշել նաև, սիրելիներ, որ մենք կատարյալ չենք։ Եկեք ազնիվ լինենք, անկեղծ լինենք եւ ընդունենք, որ այո, ընդունել ենք Հիսուսին, բայց ոչ մեր բոլոր գործերի եւ ոչ մեր բոլոր մտածած բաներով է, որ հաճելի ենք Տիրոջը։ Հենց այս է խնդիրը, որ մենք շարունակ մնում ենք պայքարի մեջ, բայց ճշմարիտ աշակերտը մղում է այս պայքարը եւ չի հանձնվում ասելու. Տեր, խնդրում եմ քեզ, սրտիս մեջ ինչ որ անօգտակար է, ինչ որ վնասակար է, ինչ որ հաճելի չի քեզ, օգնիր, որ արմատախիլ անեմ։ Ոչ թե շարունակ կերակրենք եւ մեծացնենք այդ ցանկությունները, սիրելիներ։ Առաքյալներից ոչ մեկ կատարյալ չէր։ Եվ Հիսուս, երբ որ ասում էր հետևիր ինձ, այս աշակերտները նույնպես մեղավոր մարդիկ էին։ Ինչու է Հիսուս ընտրում մեղավորներին կամ այլ կերպ ասած անպիտաններին։ Պատասխանը մեկն է. ուրիշ մեկը չկա։ Բոլոր մարդիկ մեղանչեցին եւ Աստծո փառքից պակասեցին։ Եվ ամենքս արդարանում ենք եւ մեր մեղքերից սրբվում ենք Հիսուս Քրիստոսի շնորհի միջոցով, ներման միջոցով։ Բայց ճշմարիտ աշակերտը չի համակերպվում իր մեջ եղած բամբասանքի հետ, իր մեջ եղած տհաճ խոսքերի, չգիտեմ ինչերի, ամեն մեկս մեր անձը քննելու հարցում ենք։ Ինչքանով ենք մենք մեր սիրտը բաց է Տիրոջ առաջ ասելու. Տեր, օգնիր ինձ, որ փոխվեմ։ Ես կատարյալ չեմ, բայց ես հետևելու եմ քեզ։ Հաջորդ բանը դա ուսմունքի ամբողջական ընդունումն է։ Եթե ինչ-որ մի արհեստ սովորելուց ուսուցիչը կարող է սխալվել, այս պարագայում Աստված չի սխալվում եւ նրա տված բոլոր ուսմունքները կատարյալ են։ Եվ մենք ընդունում ենք Տիրոջ ամբողջ ուսմունքը։ Մենք չենք ընդունում այն ամենը, ինչը համապատասխան է մեր ցանկությանը, կամ այն, ինչ որ հարմար է մեր կյանքին եւ կենցաղավարությանը։ Եթե Տերը ասում է բարկացավ, ուրեմն մենք ընդունում ենք նաեւ այդ վարդապետությունը, որ Տերը բարկանում է։ Եթե կա դատաստան, ուրեմն մենք ընդունում ենք ոչ միայն, որ Աստված սիրում է, այլ նաեւ ինքը արդար է եւ նաեւ դատաստանը իրական է։ Մենք ընդունում ենք վերստին ծնունդը, ամեն բան սիրելիս Աստծո կողմից, Աստծո ուսմունքի մեջ պետք է ընդունելի լինի իր աշակերտի համար։ Այն ամենը, ինչ վերջի վերջո, ինչ մենք զոհաբերում ենք, չնչին է այն հավերժական արժեքի համեմատ, որ ստանում ենք Քրիստոսի մեջ։ Աշակերտների մեջ
գոնե 3 բան մենք տեսանք։ Նրանք ընդունել էին Հիսուս Քրիստոսին որպես իրենց Տեր ու Փրկիչ։ Նրանք իրենց անձը ուրացել էին Աստծո առաջ, իրենց էգոն այլևս գործ չուներ իրենց սրտի մեջ, եւ նրանք մշտապես հասանելի էին Սուրբ Հոգու համար փոխելու շատերի կյանքերը եւ ավետարանը տարածելու։ Պատրաստեք աշակերտներ չի նշանակում պատրաստել ինքներս մեզ համար աշակերտներ։ Պատրաստվում են աշակերտներ Հիսուսի համար։ Բոլոր աշակերտները պատկանում են Աստծուն։ Եվ որը կլինի մեր անելիքը իբրև Տիրոջ աշակերտներ։ Սա միանշանակ եւ անվերապահորեն մղում է գործի։ Եվ քիչ առաջ ընթերցված համարները Մատթեոս ավետարանի 28-րդ գլխի մեջ, սա մեծ հանձնարարականն էր։ Խնդրեմ նորից կարդանք։ Մատթեոսի ավետարան 28-րդ համարը։ Եվ Հիսուսը մոտեցավ եւ խոսեց նրանց հետ ասելով. Ամեն իշխանություն ինձ է տրված երկնքում եւ երկրի վրա, ուրեմն գնացեք ու սովորեցրեք բոլոր ազգերին նրանց մկրտելով Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Սովորեցրեք նրանց, որ պահեն այն ամենը, ինչ ես ձեզ պատվիրեցի, եւ ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչեւ աշխարհի վերջը։ Սա աշակերտները անում էին յուրաքանչյուր գնով։ Նրանք ամեն մեկը իրենց խաչը վերցրել են եւ հետևում էին Հիսուսին։ Եվ երբ որ Հիսուս ասեց. վերցրեք խաչ եւ հետևեք ինձ, սա չի նշանակում, որ մենք վերցնում ենք Հիսուսի խաչը։ Մենք չենք կարող դա անել։ Ամեն մեկս մեր խաչն ենք վերցնում։ Եվ այս խաչը վերցնելը եւ ամեն գնով ավետարանը տարածելը ենթադրում էր տառապանք։ Ինչու՞, որովհետեւ աշխարհը հակառակ է ճշմարտության խոսքին։ Որովհետև աշխարհը ատում է Հիսուսին եւ նաեւ իբրև հետևորդ կատեին նաեւ մեզ։ Վերցնելու մեր խաչը չի նշանակում, որ երբ որ ես հիվանդ եմ եւ անկողնուս մեջ եմ, խաչ եմ կրում։ Կամ երբ որ ինչ-որ կորուստ եմ ունեցել, ասում եմ, սա իմ խաչն է, ոչ, սա խաբկանք է։ Խաչը նա է, երբ որ մարդը, քրիստոնյան անձը տառապում է Հիսուս Քրիստոս անվան համար, երբ որ նրան ծաղրում են իր ուսման մեջ, կամ հալածում են, այսօր այս չակերտավոր աշխարհում, այս քաղաքակիրթ աշխարհում նույնպես կա տառապանք եւ կա Աստծո անվան համար չարչարանքներ տարբեր երկրներում, սիրելիներ։ Մարդով պատրաստ է իր անձը դնելու անգամ մահվան գնով, սա ճշմարիտ աշակերտության կարևորագույն նշաններից մեկն է։ Պողոս առաքյալը իր թղթերից մեկում ասում է. Ես ամեն օր մեռնում եմ նրա անվան համար։ Բառացիորեն մարդ չի կարող ամեն օր մեռնել։ Սա փոխաբերական իմաստ ունի։ Նա խոսում էր իր պատրաստակամության մասին, որ ես ամեն օր մինչ քարոզում եմ ավետարանը եւ վտանգներ կան իմ շուրջը, ես պատրաստ եմ անգամ մահանալու։ Եվ մենք տեսանք եւ լսեցինք շատ աշակերտների մահը Հիսուսի անվան համար, սակայն նրանց խոսքով մահը պատիվ էր, նրանց խոսքով մահը շահ էր, նրանց խոսքով մահը միայն մի երևույթ էր, որի մեջով անցնելով նրանք կմիանան իրենց փրկչին, իրենց Տիրոջը վերջապես։ Եվ ահա Տերն այս խոստումն է տալիս մեզ, ասելով, որ ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը, գնացեք, աշակերտեցեք։ Սա շատ կարևոր է, սիրելիներ, մեզ համար, իմանալու, որ մինչ մենք աշակերտում ենք, նա մեզ հետ է։ Եվ ահա ես ձեզ հետ եմ ամեն օր եւ բառացիորեն այսպես է գրված, ես ձեզ հետ եմ ամեն օր։ Քրիստոսի աշակերտը պետք է հաշվի առնի, որ մինչ իր հոգին պարզապես հետևում է Հիսուսին, նա կդառնա բազմաթիվ մարդկանց դեպի Քրիստոսին բերելու մշտական անոթ։ Ով է բավարար այս գործի համար, նա, որի հետ Աստծո որդին ամեն օր է։ Առանց իրա ոչինչ չենք անում։ Նա ֆիզիկապես մեզ հետ չի, բայց հոգով մեզ հետ է։ Այլ կերպ ասած, մեր մարդկային նախաձեռնությունը կամ ուժն ու կարողությունը չի, ապա Աստծո հոգով։ Մարդիկ են, որ չափում են կարողությամբ։ Ինչպիսի տաղանդավոր է,
լավ կծառայեր եկեղեցու մեջ, Տերը նայում ասում է հավատարմություն եւ նվիրում։ Շատ տարբեր են մարդկային եւ աստվածային չափանիշները։ Գրված է մինչև աշխարհի վախճանը։ Եվ ես ձեզ հետ կլինեմ բոլոր օրերում։ Այլ կերպ ասած, մինչ աշխարհի վախճանը եւ սա անխուսափելիորեն անհրաժեշտ է ամեն մեկիս, քանի որ Հիսուս Քրիստոսի ներկայությունն ու ազդեցությունը էապես անհրաժեշտ են աշխարհի յուրաքանչյուր դարաշրջանում, յուրաքանչյուր օր լուսավորելու, ուսուցանելու եւ փրկության հրավիրելու կորածներին։ Ինչ անենք մենք, սիրելիներ։ Լցվենք միայն գիտությամբ, ուսմունքով, ոչ միայն։ Խնդրենք Տիրոջից իմաստություն։ Իմաստություն եւ Աստված հավատարիմ է ասելու, որ եթե մեկը կարծում է, որ իմաստության պակաս ունի, թող խնդրի, որ Հայրը տալիս է առատապես։ Սիրելիներ, իմաստությունը եւ գիտությունը, գիտելիքի իմաստով միմյանցից շատ տարբեր են։ Եթե սովորական աշխարհիկ աշակերտին բավարար է միայն իր գիտելիքը իր գործը անելու համար, ինչը լավ է, Քրիստոսի աշակերտը առավել եւս կարիք ունի իմաստության։ Եվ սրանք տարբեր են։ Առակած գիրքը ասում է իմաստության սկիզբը Տիրոջ երկյուղն է։ Ասել Տիրոջ երկյուղը կամ վախը սա չի նշանակում վախենալ այնպես որ սարսափենք, սա բացասական մի բան է։ Սա նշանակում է խորը ակնածանք եւ հարգանք Աստծո առաջ։ Եվ հիմա ասացեք խնդրեմ։ Կրթված մարդիկ, գիտակ մարդիկ չեն, որ երբեմն չար բաներ են հնարում կամ ստեղծագործում, երբ որ բազմապիսի վիրուսներ են տարածվում մարդածին, ատոմային ռումբ, չգիտեմ ինչ ռումբ, գրագետ կերպով թալանում են մարդկանց, նրանք շատ կիրթ եւ խելացի մարդիկ են։ Բայց մեկը ով ունի Աստծո իմաստությունը եւ Տիրոջ երկյուղը, այսպիսի բան չէր անի։ Սա լավ է, երբ որ Աստծո աշակերտը գիտություն ունի եւ լցվում է սրանով, բայց առավել եւս կարիք ունենք իմաստության, որպեսզի այն ճիշտ օգտագործենք։ Թող Աստված օրհնի ամեն մեկի սիրելիներ, որ մենք մշտապես լցվենք իր իմաստությամբ եւ գոնե երկու հիմնական գործողություն իբրև իր աշակերտներ։ Նախ եկեք բաց սրտով եւ բաց մտքով լինենք Տիրոջ առաջ ասելու, որ Հայր պատրաստ ինձ իբրև քո աշակերտ։ Եվ սա շարունակական ընթացք է։ Եվ նաեւ լինելով աշակերտներ, նայենք մեր շուրջը, շատ հեռու չգնանք։ Մեր ընտանիքները, մեր դպրոցները, մեր աշխատանքի վայրերը։ Հայր, վստահիր մարդկանց, ում ես ինքս կաշակերտ եմ։ Գտնենք եւ կիսվենք մեր հավատքով եւ կիսվենք նաեւ մեր վկայությամբ։ Ամրացնենք մեր հավատքը եւ նաեւ օգնենք, որ այս մարդիկ ամրացնեն, կառուցեն, իրենց հավատքի մեջ ավելի աճեն, սովորեցնենք նաեւ թե ինչպես նա կարող է նույնն անել մեկ ուրիշի համար։ Թող Աստված ամեն մեկիս իր հոգով այս մեծ առաքելության մեջ առաջնորդի ամեն օր, ամեն։ Եկեք աղոթենք։ Մեր Տեր, մեր Աստված, շնորհակալ ենք, որ չնայած մեր անարժան վիճակին, չնայած մեր ով լինելուն դու կանչեցիր մեզ, լինելու քեզ աշակերտ։ Հայր, շնորհակալ ենք նաև, որ սովորեցնում ես մեզ այն գինը եւ այն հատկանիշները, որ քո աշակերտներդ պիտի վճարեն եւ ունենան իրենց մեջ Տեր։ Տուր մեզ պատրաստակամություն սովորելու եւ շարունակ փոխվելու։ Տուր մեզ լինելու այնպիսին, ինչպիսին մեր գերակա վարդապետն է, մեր ուսուցիչն է, մեր Տերն է, մեր Փրկիչը, Հիսուս Քրիստոսի նմանությունը Տեր, թող որ իսկապես ամեն օր արտացոլվի մեր մեջ Տեր։ Չենք ուզում լինել այսօր այնպիսին, ինչպիսին երեկ ենք, եւ ոչ էլ վաղը այնպիսին, ինչպիսին այսօր ենք։ Հապա տուր որ ամեն օր քեզ նմանվենք, Հայր, եւ նաեւ սովորեցրում ես իմաստությամբ գտնելու աշակերտներ, գտնելու մարդկանց եւ վկայելու քո խոսքը, փոխանցելու այն վարդապետությունը եւ այն պատվիրանները, որ դու մեզ ավանդեցիր։ Ոչ ավել,
ոչ պակաս քո անվան փառքի համար ենք աղոթում։ Ամեն։